երեխայի մոտ բացառի կարատեր, որը նկատվում էր իր հաղորդակցումը աղեգալարների հետ։ Բժշկական գրականության մեջ նման 15-ից 20 դեպք է նկարագրված։ Մեկը Հայաստանում 25 օրական աղջնակի մոտ է հայտնաբերվել։ Հետվիրահատական ընթացքը հարթ է ընթանում։ Բարդություններ չեն եղել հետվիրահատական ընթացքում, ինքնազգացողությունը գնահատվում է բավարար, հիմա վիճակը գնահատվում է լավ։ Որևէ հարակից ինչ-որ գանգատներ չեն ավելացել, ինքը ապրում է իր սովորական կյանքով, ոնց որ սովորական առողջ մնացած բալիկները։ Փոքրիկի մոտ ծնված օրվանից մշտական արտադրություն է եղել պորտից, որը կատարված մշակումներից հետո էլ չի դադարել։ Երեխայի պորտից առկա էր արտադրություն դեղնավուն, մեր մոտ կատարվեց զնում, կոճակավոր զոնդով ստուգվեց պորտալարի հատակը և նկատեցինք, որ զոնդը շարունակում է խորանալ դեպի որովայնի խորոչ։ Կատարված հետազոտությունները պարզեցին, առկա է դեղնուցած օրանի զարգացման խանգարում կապված աղիների հետ, որոշվեց կատարել վիրահատություն որովայնի խորոչի ռևիզիա։ Հայտնաբերվեց, որ այդ խուղակը իրենից ներկայացնում է կույրաղու որդանման ելունը, որը միացած էր պորտի հատակին։ Զարգացման հազվադեպ պատահող բնածին արատի վիրահատության արդյունքում որդանման ելունը հեռացվել է, կատարվել է պորտի պլաստիկա։ Նարե Ոսկանյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։